Լայնածավալ հրամանատարաշտաբան զորավարժությունների շրջանակներում Ադրբեջանի պաշտպանության նախարար գեներալ գնդապետ Զաքիր Հասանովը եւ նախարարության ղեկավար կազմը աիցելել են ճակատամեծ գոտում տեղակայված զորամասերից մեկի առաջնագծի ստորաբաժանում, որը նշում է իր ստեղծման տարեդարձը։ Ստուգելով ստորաբաժանումների մարտունակությունը, պաշտպանության նախարարը զննել է Հայաստանի զինված ուժերի առաջնային դիրքերը եւ համապատասխան ցուցումներ է տվել։ Վերջում առաջնագծում մարտական հետապահություն իրականացնող զինծառայողներին հանձնվել են արժեքավոր նվերներ, նրանց հետ թեյի սեղանի շուրջ զրույցի անցկացվել։ Հիշեցնենք, որ 2020 ուսումնական տարվա պլանի համաձայն մարտի 2-ին ադրբեջանական բանակում մեկնարկել են լայնածավալ հրամանատարաշտաբան զորավարժություններ։ Զորավարժությունները, որոնք կշարունակեն մինչև մարտի 6-ը, անցկացվում են տեղանքում և տեղանքի մակետի վրա տեղեկատվական տեխնոլոգիաների լայն կիրառմամբ։